Sanu tacek. Sa bat bazhushkutyun haghortasharn e. Aisor teghi kunena jamme 7-in, inchpes misht voroshel em. Hertakan live-a, vori zhamanak arten duk karogh ek mtnel yev khosel ints et video formatov, aisinkan tesnelov ints. Մենք կարող ենք շփվել, ինչպես ենք դա տեսնելու, ես ձեզ հիմա դա ցույց կտամ, ահա թե ինչպես է դա արվելու, ահա, սա, և այստեղ, սա իմ սայտն է, ենթա սայտը, online doctor-ը, մտնելու եմ այստեղ, ես այստեղ լինքը արդեն տվել եմ ձեզ, ես հիմա կարող եմ միանալ, մի ժոպե, ես միանում եմ այստեղ, Միտինգին ինձ թվում է թե հիմա բանն է գնում, ինչ են ասում, ա կամերաս բացեմ, ա եւ այսպես օքեյ երեկոյանքում սա փորձնական է, ես դու ուզում եմ ստուգեմ տեսնեմ դա ինչպես է տեղի ունենում ախր ես դա ստուգել եմ, ինքը աշխատում է Մտնում ենք, հա, միացեք, ուրեմ։ Հա, այս կամերան նորից փակել ենք, հա, բացում ենք, ացեցինք, Fold to access your camera, cannot get an unknown reason, ոչ, իմ կամերան չի օգտագործում, դե լավ, իմ կամերան չի օգտագործում, բայց իմ նկարը այնտեղ կա, դուք տեսնում եք, հլը որևէ մեկը կարող է միանա հեռախոսով, սմարտֆոնով, իմ նշած լինքով, ուրեմ բոլոր դեպքերում ես տեղ չկամ, ես չեմ լինի ես տեղ, ինձ թվում է թե ես են բանում կամ, բանով, չէ, ոնց էր դա, ահա, այս ծրագրով ես կամ, հա, OBS ծրագրում ես կամ, հիմա ես ես տեղ խոսում եմ, OBS ծրագրում կամ լավ բոլոր դեպքերում հիմա այստեղ դուք կարող եք մտնել եւ այստեղ արդեն մենք կարող ենք խոսել OBS ծրագրում ես չգիտեմ դեմնեմ թե վերջում եմ հետևներում եմ ոնց որ թե իմ նկարն է պտի ես OBS ծրագրով առաջ բերեմ շատ լավ քանի դեռ որ այդ ծրագրով կա այս մեկը չկա ուրեմն թեման այսօրվա քնելու վերաբերյալ է մենք եկեք մեր ծրագիրը տեղավորենք նորից փակենք էկրանը իմ նկարը ուստրոյստվը զախվատա վիդյոն էլի առաջ բերեմ ահա այստեղ հիմա նորից նայեք ես նորից բացում եմ իմ տեքստը այստեղ դուք հաստատ արդեն տեսնում եք ինձ այստեղ ես չեմ կարողանում բացել չի երևում, մտեք, ահա, նավելի, այստեղ դուք տեսնում եք հավանաբար իմ նկարը երևում, այո, ես երևում եմ այստեղ դուք IS բանում, այս GC հարթակում իմ այս սայտերից մեկի մեջ, դուք արդեն ունեք ձեր online doctor կոչող սայտի մեջ, ունեք հնարավորություն միանալու, մենք ունենք ես, ձերկ բարձացնող չկա, մտնող չկա, միայն ես եմ, մի խոսքով, այստեղ պատրաստ եք, պատրաստ է այստեղ մեր online-ը, հիմա մենք դա փակենք էկրանը, էկրանը անջատենք, մենք սկսենք խոսել, շարունակենք այս բաց բժշկության թեմայով, քանի վերաբերյալ մենք խոսենք ուղիղ արդեն համարյա 3 ժամ հետո, քանիսն է ժամը 4-ին սկսանա, 3 ժամ հետո մենք կխոսենք քնի վերաբերյալ, թե դա ինչ է, բան կաշխատենք կարճանել, սա փորձնական է, ես փորձնական եթերին բոլոր դեպքերում կարճ բաներից մի փոքր բան եմ, մի փոքր թեմա եմ ուզում քննարկել։ Իմ ընկերներից, հոգեբաններից, հոգեբուժ հոգեբաններից մեկը, շատ լավ ընկեր, շատ հարգված մարդ, այստեղ կարճ մի բան էր գրել, որ
հիվանդս եկել է եւ ասում է իմ կյանքի իմաստը ես չեմ տեսնում եւ հետո իր մեկնաբանությունները անում հոգեբանական որոնց հետ ինչքան է նայում ընկերը լինի իմ հարազատը եւ հարգվի ես դա չեմ ընդունում եկեք կարճ մի երկու հարցով մտածենք կյանքի իմաստի մասին ընդհանրապես ինչը մտածելը դա process է ինչ process հարց տալու եւ պատասխանելու process է այսինքն տալիս ես հարց ստանում ես պատասխան այդ առումով արհեստական ինտելեկտը մտածում է նա ունի գիտակցություն դույս աշխատում է գիտակցությունը դա այն է որ մեր ուղեղը աշխատում է գլխին խփում ես անջատում է չի աշխատում հոսանք չկա վсё գիտակցություն չկա գիտակցություն ունի արհեստական ինտելեկտը կենթաներն էլ ունեն մտածողություն ունի հարցես տալի պատասխանում է այն էլ ավել լավ է մտածում քան մենք մարդիկ մտածողություն ունի նաև կենթանները շուն ասում է հարցակվեմ թե չէ փախնեմ գնամ թրջեմ ինչ անեմ կենթանները բոլորն են մտածում են հարց են տալի անեմ թե չանեմ բանականություն բոլորն են ունեն բանականությունը արտաքին աշխարհի բանը պրոյեկցիան է քո ուղեղի մեջ հոգեկան իվանների մոտ բանականությունը խանգարվում է այսինքն նա արտաքին աշխարհը տեսնում է երկակի շիզո շիզիս շեղված ճեղքված ներողություն նա տենում է եւ իրական աշխարհը եւ իր ուղեղում կա այն աշխարհը որ իրականում չկա դա հոգեկան իվանտ են իսկ տրամաբանությունը դա այս գիտակցության ֆոնի վրա գիտակցության օգնությամբ տույս հոսանքների արկայության օգնությամբ մտածողության եւ բանականության միագումարից աբստրակցիա է դա ինտելեկտը դա աբստրակցիա է ինտելեկտը դա չէ ես ինչ ասում եմ տրամաբանությունը հա մի խոսքով դենց որ տրամաբանություն դեռ չունեն արհեստական ինտելեկտները դեռ չունեն բայց կունենա ինչ վերաբերում է էմոցիաներին շատ են խոսում էմոցիա կա թե չկա գիտեք ինչ էմոցիա դա ընդամենը ներգանգային ճնշման տատանումների եւ բիոքիմիական նյութերի փոփոխությունների զգացողությունն է մարդու կողմից Էմոցիան ավել չի ոչ սերը, զարմանքը, զայրույթը եւ այլ բոլոր զգացմունքները։ Դրանք ընդհանրապես ներգանգային ճնշման տատանումների եւ արյան շրջանառության վիճակի եւ քիմիական ազդեցությունների ածխատու գա սերոտոնին եւ այլ դրանց ազդեցության հետեւանքը դա է էմոցիան։ Մենք որ եկեք երևակայենք, մենք էմոցիա ունենք սերը, վշիա բանը հասկացեք։ Մենք արդեն ցածրենք, այս եղած արդեն արհեստական բանականությունից ուր մնաց թե վաղը միսօր արհեստական ուղեղից լինենք բարձր եկեք ձեր տեղը հանգիստ նստեք խելառի ասած հանգիստ նստեք տեղներդ լավ հա հեռախոս կստաց չեմ անջատում չեմ էլ անջատելու հիմա մեր վերադառնանք մեր ընկերոջ այդ հարցին նա ասում է կյանքի իմաստ չունի հիմա այս կամբանը ես ասացի որ հասկանաք թե ինչ եմ ես հասկանում կյանքի իմաստ ասելով կյանքի իմաստը բոլորի մոտ անխտիր դա երջանիկ ապրելն է հաջորդ հարցը մտածում ենք հարց ենք տալիս ինչ է երջանիկը երջանկությունն ի՞նչ է երջանկությունը դա զգացում է ի՞նչ զգացում է երջանկությունը երջանկությունը դա զգացում է իդեպ կստացի հետաքրքիր է ես ունեմ այստեղ չունեմ գիտեք այստեղ ես կարգավոր եմ որ կողքում ես իմ կողքում երևա այդ բաները կոմենտները որպեսզի կարողանան պատասխանել երևի տենց անենք լավ երջանկությունը դա գնահատված լինելու զգացում է դու մի բան պետք է անես որ գնահատվես երբ որ մի մարդ գալիս է հիվանդ է եւ ասում է իմ կյանքը իմաստը կորցրել է նա կամ հոգեկան հիվանդա չի պատկերացնում բանը շեղված է, նա արտաքին իրականությունը չի պատկերացնում իր մեջ կամ չգնահատված է մենք սկսում ենք բացատրել որ էս ախր սենց ա կյանքը լավ է տիեզերքա գետինա բանա եսի միջակարոնա հայա էսա էնա սկսում ենք ինչ որ ջուրուցեցել
մենք պետք է խորանանք, հասկանանք, այս մարդը գնահատված է, թե չէ։ Ինչի՞ գնահատվել։ Եվ վատ բան է կարողանում։ Այսինքն, եթե ուզում եք իմ ձեր կյանքը իմաստ ունենա, ուրեմն դուք պետք է մի բան անեք, որպեսզի գնահատվեք։ Եթե ոչինչ չեք անում, ձեր կյանքը իրոք որ անիմաստ է։ Այսքան բան։ Առայժմ ես հա ունեմ հələ դեր կոմենտները էստեղ անելու, որտեղ ես չիմացա, թե կոմենտները ինձ մոտ արեցին, թե չէ։ Եկեք ես գնամ իմ սայտը և տեսնեմ էստեղ մարդ մտավ, թե չմտավ, ոչ մեկը չի մտնում, ընկերներ, մեկն ու մեկը մտեք, հեռախոսով նայողները, այդ կցեք բանը, մյուս Facebook-ը կցեք իմ հիմնականը, այնտեղ կնոպկային սխմեք, իմեջը մտեք, մի հատ այդ լինքի վրա սխմեք պրոստը, չեք անում, դե լավ, այսօր ժամը 7-ին դա կանենք, փորձնականը դա էր, մի հատ փորձենք, տեսնենք ոնց է, եղավ Ժողովուրդ ջան, դե լավ, այսքանով ես սահմանափակվում եմ այսօրվա կարճատև լայվը, որը երկար տևեց, հա, և ասում եմ հաջողություն, մինչև տեսնենք, որտեղ այս սա լինելու է, այս դաշտը ինչ-որ տեսնում եք, լինելու է իմ բանը, սա լինքն է, որով դուք պետք է մտնեք, սա բաց բժշկություն, սա էլ իմ սայտն է, neurofuture.com, որը լինելու է այս իմ ամբողջ լայվերի, կլոնների, AI կլոնի, և այլ, և այլ, բոտերի, և այլի, բազան, ես ունեմ հիմնական սայտը, որը սայա, և ունեմ ենթասայտեր, որտեղ կլինեն տարբեր բաներ, ենթասայտերից մեկում էլ մեր օնլայն հանդիպումներն են, հաջողություն, մինչև ժամը 7-ը, 2:30 ժամ հետո, առարում.